շաբաթը, այնքան էր սիրում իր ընտանի կենդանիներին, որ սկսեց այնքան լավ վերաբերել դրանց, այնքան լողացում էին, մաքրում էին, սիրում էին, լավ էին վերաբերում, որ սրանք այս անասունները սկսեցին կամած, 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 կամած երկու ոտերի վրա կայլել, սկսեցին ինչ-որ բառաշներ անել, բայց իրենց վրա ամբողջովին բութ էր աճում, դրա համար հայ ազգը դրանց անունը դրեց ժողովված բութ, որը դարերի ընթացքում փոխվեց, դարձավ ժողովուրդ, ժողովուրդ, հետո ժողովուրդ, բն փոխվեց վեճ առած ժողովուրդ, հետո որ սրանք առաջացան այդ ժողովուրդը, սկսեցին կոնկրետ հայ ազգից ինչ որ բաներ պահանջել, իրենք չէին պահանջում գութան որ վարեց անել, իրենք չէին պահանջում նիզակ նետաղեր որ գնան կռվեն, իրենք ասում էին ձեր սարքած տները տվեք մեզ, դուք տներ ունեք, մենք չունենք, բա մենք չունենայք, այդ ինչ փողերով եք սարքել այդ ձեր տղիակները, սկսեցին ասել Եթե կա մեկը, որին իսկապես չի սիրում ես ժողովուրդը, դա հայ ազգն է։ Այսինքն նրա պատճառով ենք պարտվել մենք պատերազմում։ Նուր հանեցին ես ազգից, ես կամ բան, բուջու ժամանակ վատ ապրած լինելու վրեժ հանեցին, անհաջողակ լինելու վրեժ, աղքատ կյանքի վրեժ, նախանձ լինելու վրեժ։ Տղա ջան, ես երևի գնամ ստեղից, այս իմ խոսակցությունները քո վրա չեն ազդում, երևի ես հին նահապետական հայհոյանքներից հնչեցնեմ, հա միատեն, բելի, կարգավիճակին արժանանաս, դավաճան մատնիչ սողունը կպել է աթոռին, բայց պետ բյուջեից փող է տվել իր նման վիշվածք համբալներին, որ դուրս գան ու ազնիվ մարդկանց մասին ասեն. Այդ հեկրին է կանում, ինքս է ձեր Պարտության հիմնական պատճառներից մեկն էր Coca-Cola-ն էր։ Coca-Cola, ի՞նչ Coca-Cola։ Ոնց ի՞նչ Coca-Cola, այն Coca-Cola-ն, որի մասին ձեր ժողովրդի միջից շատ ու շատ էշ գզողներ ասում էին, թե Coca-Cola-ն ավելի հին է, քան Ադրբեջանը, ավելի հին է, քան այս Ադրբեջանները։ Ինձ ժողովուրդն ընտրել, ու ժողովուրդը պիտի որոշի, ժողովուրդը պիտի նորից ընտրի։ Այդ ասողին գիտես ինչ կարող եք անել, ինչի կարող եք ենթարկել, ասեն, դուխ են տալիս, մենք պիտի չնք ճվենք, մենք պիտի ուժեղ լինենք, մենք, արա ոնց չնք ճվենք, մենք ո գիշ չենք, որ չնք ճվենք, որ պետության քաղաքացին, որ ազգի ներկայացուցիչը նման խայտառակությունից հետո գետինը մտնելու փոխարեն կկանգնի ու կարտասանի նման պորնկություններ, Մարդկանց տների առաջ դագաղներ դնելն ասեմ, հայոց լեզուն ու պատմությունը դասագրքերից հանելն ասեմ, եկեղեցու վրա շամպես հարցակվելն ասեմ, հերոսների շիրիմները, սրբավայրը պղծելն ասեմ։